Ուզում եմ նաև նշել, որ շատ կարևոր է, որ այս շաբաթվա երկու օրակարգերը հեղափոխական օրակարգեր էին իմ կարծիքով, որովհետև մեր երկիրը առաջի անգամ սկսում է քննարկել մեր երկրի իշխանությունը եւ ապագա իշխանությունները սկսում են քննարկել մի ձևաչափ, որը կապված է մարդկանց կյանքի հետ։ Մենք չենք անվանարկում, չենք վիրավորում ոչ մեկին եւ աշխատում ենք պահել այդ կարմիր գծերը, ոչ թե նրա համար, որ չենք տեսնում խնդիր իրար մեջ կամ մենք չենք տեսնում խնդիր իշխանության անցած ճանապարհի մեջ, այլ տեսնում ենք, որ դա չի օգնելու մարդկանց։ Եւ կարեւոր է լավ երկիր սարքելու միակ ճանապարհը օրակարգերը սարքել մարդկանց օգտակար օրակարգեր։ Օրինակ, պատկերացրեք ինչ լավ օրակարգ է դպրոց, թե գործարան։ Պատկերացրեք ինչ լավ օրակարգ է սակագին իջեցնել, թե նույնը պահել։ Եւ ոչ մի վիրավորանք, ոչ մի իրար անվանարկում, սա է ճանապարհը նորմալ երկիր ունենալու։ Եւ բոլոր նորմալ երկրները քննարկում են մտքերը եւ առաջարկները եւ ոչ թե մարդկանց։ Շնորհակալ եմ, լավ օր ձեզ։